Yeni kuşak çeneye kadar Afrikanya çeneye yardım görmeler. Yani meğadırım en Nikol Paşinyan'ın yakatman mağatlar direkten asılı kurtsin mi? Çin çıkın ya da kanka tak. Artık bağımdan içen de mantıklı çıkartan yerlere. Այդ ամենի մասին ես իմացա, երբ որ երթին ենք մասնակցում, բայց դա չի փոխում իմ գնահատականը, որովհետև որևէ փաստ չկա, որպեսզի մենք խոսենք փաստերից. Ինքնասպանություն գործած մարդուն ինչպես կարելի սպանել? Այդ մարդը, վարչապետի ավտոբուս զբաղեցնողը, կործանել է մեր երկիրը, հանձնել է Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի դեռևս սովետական տարիների տարածքի կեսը, քաղաքական բանակցությունների ժամանակ որպես հաղթակող մեր կողմից պահպանվող 7 շրջանները, որ մենք պետք է դա այսպես ասենք բանակցությունների ժամանակ դրանք վերադարձնել շահկապեինք կարգավիճակի հետ Լեռնային Ղարաբաղի, ուրեմն դա առանց որևէ պայմանի հանձնել է այդ մարդը, եւ այդ մարդը եւ այո, այս ամբողջը, այնպես որ նա մեր պացիենտը, ես իրեն միշտ անվանում եմ պացիենտ, վերջին խրխրոցների մեջ է, սա կարող եմ ասել, եւ ենթադրում եմ ու դատելով այս երթից, իսկ մենք այս երթի նույնիսկ ոչ սկիզբն ենք տեսնում եւ ոչ էլ վերջը, ժողովուրդը այսպես լռելյայն իր վերաբերմունքն է ցույց տալիս ստորությանն ու դավաճանությանը։ Պարոն Սարգսյան, արդեն գործնականում ժամկետները սպառված են, հա, ողջախոհ ժամկետները, որ պիտի փորձեին շտկել իրավիճակը։ Նա խոստացել է եւ իր խոստումն անելու է մինչեւ վերջ, նա պարպելու է Քելվաջարը, նա պարպելու է խոստացած մյուս տարածքները, նա այնինչ որ խոստացել է իր տերերին, վերջին ակորդը Շուշին էր կատարել, հիմա պրոցեսը գնում է արդեն զորքերի դուրսբերմանը։ Մենք հայտնվել ենք խելապակաս մարդու տիրապետության տակ։ Իդեպ ինքը մեր ընկերներին բոլոր նրանցում, որ ձերբակալում են, նրանք մենք բոլորս մի ընդհանուր հատկանիշ ունենք, որ նրան անձնական վիրավորանք ենք հասցնում, բայց այս վիրավորանքները ասվում է ոչ թե հագուրտ տալու համար մեր ինչ-որ զգացմունքներին, այլ իրենց զգաստացնելու համար, բայց տեսնում եք, ոչինչ չի օգնում, ուրեմն պետք է հարմարվենք այս իրավիճակին և այս իրավիճակին համապատասխան պայքարենք չարիքից վայրկյան առաջ ազատվելու համար։ Սա է բոլորին կոչ եմ անում, միանալ մեզ, միանալ։